Աստված օգնական, Սրբազան։ Աստված պահապան ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայլու առաջ եք։ Հայտնի է արդեն, որ հայ եկեղեցու պատմությունն առարկան դասավանդվել է դասավանդվելու է միասնական առարկայի շրջանակներում, իբրև առանձին առարկա հայ եկեղեցու պատմությունը այս նոր որոշմամբ դուրս չեկավ։ Ձեր կարծիքը հայտնի է, խոսել եք սրա մասին, հայ առաքելական եկեղեցու սպասավորները եղել են բազմաթիվ արձագանքներ, սրա մասին խոսեց նաև ԿԳՄՍ նախարարը եւ ուզում եմ սկսել սրանից, արդյոք ի սկզբանե որոշված է եղել, որ ԿԳՄՍ նախարարության եւ եկեղեցու քննարկումները պետք է լինեն նախարարության առաջադրած օրակարգով, քանի որ հարցազրույցում Արայիկ Հարությունյանը ասել էր, որ իշխանությունն ու լիազոր մարմին ունեն որոշակի պատկերացում հայ առաքելական եկեղեցու պատմության առարկայի հետ կապված եւ եկեղեցին հրավիրվել է քննարկման նախարարի ձևակերպմամբ հենց այդ կոնցեպտի շրջանակում։ Ասեմ իդեպ Սրբազան, որ դուք նաև Հայաստանյաց առաքելական եկեղեցու եւ ՀՀ հարաբերություններին առնչվող աշխատանքային խմբի կրթական հարցերով ենթախմբի համակարգող եւ պատասխանատուն եք։ Խնդրեմ։ Այո։ Ուրեմն այդ մասին արդեն շատ ենք խոսել, էլի դարձյալ ասածս նորություն չի լինելու, որովհետեւ քննարկումներ անցկացնելը նախորդ անցկացնելու որոշումը նախորդել է այդ կոնցեպտի, այսպես կոչված կոնցեպտի հրապարակմանը։ Հետևաբար այդ կոնցեպտին պետք է հասնեինք քննարկումների արդյունքում, ոչ թե պիտի հավաքվեինք այդ կոնցեպտը քննարկելու։ Եվ հնարավոր էր, որ այդ կոնցեպտին հասնեինք մեկ այլ կոնցեպտի։ Ուրեմն անցած տարի հունվարին, երբ որ որոշում է կայացվել վեհապարի եւ վարչապետի կողմից այս հանձնախմբերը ձևավորել, այդ ժամանակ դեռ կոնցեպտի մասին խոսք չի եղել, կոնցեպտը ներկայացված չի եղել, այդ կոնցեպտ բառը այսքան շահարկված չի եղել եւ հայտնի նախարարն էլ այդքան չէր շեշտի այդ կոնցեպտ բառը, կարծես թե այդ կոնցեպտ բառը մի իմաստության գագաթնակետ է։ Հասկանում եք։ Ուրեմն այդ քննարկումները պետք է լինեին, այդ քննարկումների արդյունքում գուցե հասնեինք այդ կոնցեպտին, հետո քննարկեինք այդ կոնցեպտը։ Բայց այդ հանձնախումբը չի ձևավորվել պետական մարմինների կողմից, որովհետեւ մենք իրենց հետ աշխատենք, չենք աշխատել, հետո այդ կոնցեպտը ներկայացվել է, մենք այդ կոնցեպտը չենք ընդունել որպես այ ելակետ քննարկման եւ ասել ենք, որ վերադարձեք ելման կետին եւ կվերադառնանք այն ժամանակ կսկսենք քննարկել։ Մեզ չի կարող պարտադրվել որևիցե մի կոնցեպտ, որևիցե մի լիազոր մարմնի կողմից, առավել եւս որ այդ լիազոր մարմինները հավիտենական մարմիններ չեն։ Ամեն մի նախարարով փոխվում են, ամեն մի իշխանության փոխվում են, ամեն մի փոխնախարարով փոխվում են, ամեն հյուսիսից հարավից եկող քամու պատճառով փոխվում են, հասկանում եք, այնպես որ այդ լիազոր մարմնի կոնցեպտը աստվածաշնչական դոգմա չի, որ այդ աստվածաշնչա, մենք նույնիսկ որևիցե մի զրույցի քննարկման, որ գնում ենք, դոգմայով չենք գնում, լինելով այսպես կոչված դոգմատիկ ինստիտուտ, դոգմաներով չենք խոսում այս կամ այն հաստատության հետ, իսկ հիմա մեզ ներկայացնում է մի կոնցեպտ, որը կարծես թե անխուսափելի է, անքննարկելի է, անբեգանելի է, դա ընդունելի չի։ Վստահ եմ, որ ձեզ ծանոթ է, նախարարի հարցազրույցում լսեցիք ինչեր ասեց եւ անգամ ստախոսության մեջ մեղադրեց, ասելով, որ սուտ են խոսում, այսպես է եղել, էսի քննարկումներ ներկայացվել են, գլխսեղաններ է եղել, քննարկումներ է եղել եւ այլն եւ այլն։ Ուրեմն, եթե մեկ հանդիպում 5 հոկյանոց հսկայական հանձնախմբով Տիգին Անապյոսյանի հետ, որը զրույց է եղել դարձյալ, որովհետև դիմաց հանձնաժողով չի եղել, որ հետ մենք քննարկում անեինք։ Հետո իմ մեկ զրույցը այսօրվա փոխնախարար Տիգին Անդրեասյանի հետ եւ հետո վերջին չափորոշիչի վերջին քննարկման ժամանակ Հայր Զաքարիայի 1 րոպեանոց անդրադարձը, եթե այս երեքը կարող ենք համարել լիարժեք համագործակցություն եւ քննարկում, ուրեմն մենք ստի եւ կեղծիքի մեջ ենք։ Ուրեմն մենք ստում ենք եւ կեղծում ենք։ Եվ ես ասացի, որ
այդպիսի արտահայտություններ նախարարը հայտնի նախարար իրեն չպետք է թույլ տա։ Իր դիմաց կանգնած է մեկ arczepiskopos, որ իր տարիքի չափ վաստակ ունի այս երկրի համար, իր տարիքի չափ վաստակ ունեմ ես։ 1981 թվականից աշխատում եմ եւ չարքաշ աշխատանքով աշխատում եմ այս երկրի համար։ Ընդամենը այս 81 թվականից առ այսօր 39 տարվա մեջ 4 տարի է ես բացակայել եմ Հայաստանի Հանրապետությունից, որից 2 տարին սովետական բանակում եմ ծառայել Ղազախստանի Հանրապետությունում, 2 տարին էլ Իտալիայում ուսանել եմ բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Մնացած 35 տարին, չնայած այդ 4 տարիներն էլ պիտի համարել վերջիվերջո Հայաստանի Հանրապետության համար, բայց մնացած 34 տարին չեմ իսկ բացակայել Հայաստանի եւ Արցախի հանրապետություններից եւ այդքան իր տարիքի չափ, երեւի իր տարիքի չափ ծառայություն ունեմ։ Ինչպես կարող է ասել, որ ես կարող եմ ստել կամ կեղծիքի մեջ լինել։ Իստից հետո արժակ եպիսկոպոսը, իստից հետո հայր Զաքարիա։ Ուրեմն 3 հոգևորականներ եւ դեռ 2 ուրեմն աշխարհիկ նաեւ անդամներ ունի հանձնախումբը, որոնց էլ կարող եք հարցնել եւ իրենք էլ կասեն։ Հիմա 5 հոգի, ինչ է, այսպես համախումբ կեղծիքի եւ սդախոսության մեջ են, այդպեսի բան ոնց կարող է իրեն թույլ տալ կրթության, մշակույթի, սպորտի, գիտության նախարարը թույլ տալ իրեն ասել։ Հիմա մենք կարող ենք այդ խոսքը օգտագործել, ասելով, որ փոխնախարարը ստում է, այն փոխնախարարը ստել է, նախարարը ստել է, որովհետեւ չի եղել ոչ քննարկում, չի եղել ոչ համագործակցություն, բայց նույնիսկ մենք այդ բառը, այդ ծանրակշիռ բառը չենք օգտագործել։ Մենք իրավունք ունենք օգտագործելու, չենք օգտագործում, իրենք չպետք է օգտագործում են։ Այս արդեն բարոյական չի, այ բարոյականությունից է խոսում նախարարը, դա բարոյական է։ Այո, մենք այդ բարոյականության թեմային դեռ կգանք, բայց նաև իրենք պնդում են, որ իրականում այս առարկան շարունակելու է դասավանդվել, բայց միավորված դե գիտեք, տարալուծվելու է հայոց պատմության մեջ, որովհետև մի զուգահեռաբար, այդպես գնացել է եւ ճիշտ լուծումը իրենք սրանում են տեսնում։ Ինչու՞մն է խնդիրը, ինչու համաձայն չեք այս որոշման հետ։ Շատերը սրբազան տեսակետ ունեն, որ եթե այս նոր իշխանության ներկայացուցիչները իրենց ворթեգրած քաղաքականության, մոտեցման մեջ մի փոքր այլ դրսևորումներ լիներ, գուցե կասկածներ առաջ կգան։ Չգիտեմ, դուք սա ձեր մտավախությունը նաև պայմանավորված են անում, որ ինչ որ միտում եք տեսնում հայ առաքելական եկեղեցու սպասավորների դեմ, թե նկատի ունենք, որ իշխանափոխությունից հետո ինչպիսի հարձակման ենթարկվեց հայ առաքելական եկեղեցին։ Ուրեմն ամբողջը դա ռազմավարության հարց է։ Գիտեք, երբ որ մենք տեսնեինք, որ իրենք ցանկություն ունեն հայ եկեղեցու պատմության ողջ նյութը պահելու եւ այդ նյութը պահելով հանդերձ, քանի որ ինչպես ասում են աշակերտները գերծանրաբեռնված են, այդ նյութը պահելով հանդերձ, այդ նյութը մյուս առարկաների մեջ տարածելու մտածում ունեն, հասկանում եք, այդ է ելակետը, մենք կարող ենք գնալ այդ ուղղությամբ եւ տեսնել եւ քննարկել եւ գուցե հասնեինք այդ կոնցեպտին, բայց ամենասկզբից դա չի եղել ելակետը, ամենասկզբից ելակետը եղել է, ինչու պետք է հայ եկեղեցու պատմություն դասավանդվի դպրոցում, չէ՞։ Այո, իրենք հրապարակային էին ասում դրա մասին։ Չպետք է հայ եկեղեցու պատմություն դասավանդվի դպրոցում, դա կրոնական քարոզչություն է, խախտում է սրա իրավունքը, նրա իրավունքը եւ այլ, ուրեմն իրենց ելակետը եղել է հայ եկեղեցու պատմության առարկայի հանելը, ոչ թե ինչ-որ քննարկումներ եղել են, ինչ-որ ուրիշ մոտեցում եղել է, ինչպես անենք, որ այս առարկան չտուժի եւ այս առարկայի ամբողջ նյութը տեղափոխենք ինչ-որ միտեղ, չէ, այդ չի եղել։ Իրենց նպատակը ամենասկզբից եղել է հայ եկեղեցու պատմություն առարկան հանելը։ Եվ եթե եկեղեցու կողմից եւ հասարակության կողմից այս անդրադարձը չլիներ, իրենք ընդհանրապես չէին էլ խոսի այս նյութը տարալուծելու մասին։ Դուք անգամ համոզմունք ունեք, որ հնարավոր է ընդհանրապես հանեին եւ չլիներ հայ առաքելական։ Իհարկե, այդպես էր ընթանում։ Տրամաբանական գիծը այդպես էր ընթանում։ Այդպես էր ընթանում տրամաբան։ Ինչպես կարող է հայ ժողովրդի պատմությունից անջատվել հայ եկեղեցու պատմությունը, հայ ժողովրդի պատմությունը ինքնին հայ եկեղեցու պատմություն է,
Հետևաբար հայ եկեղեցու պատմություն առարգան ավելորդ առարգա է, սա է ամենասկզբնական քննարկման լեյտմոտիվը, չկայացած քննարկման լեյտմոտիվը այս էր։ Հետո երբ որ տեսան, որ հասարակության եւ եկեղեցու անդրադարձը կա, ասին չէ լավ, ներողություն, մենք առարգան չենք անում, այլ առարգայի ամբողջ նյութը տեղափոխում ենք։ Հիմա մենք մտավախություն ունենք, որ այդ տեղափոխումը առաջին այդ տեղափոխությունը իրապես հնարավոր չի լինի իրականացնել, ինչպես որովհետև մենք ասում ենք, որ լավ, ծեսերը որտեղ պետք է տեղափոխենք, որ առարգայի մեջ պետք է տեղափոխենք, խորհուրդները որ առարգայի մեջ պետք է տեղափոխենք, աստվածաբանական, դավանաբանական ժառանգությունը, այն հատվածը, որ ամեն մարդ գոնե պետք է մինիմալ իմանա, որտեղ պետք է տեղափոխենք, քրիստոնեական բարոյագիտությունը, աշխարհայացքը, մշակույթը, որտեղ պետք է տեղափոխենք։ Սրանք հայ ժողովրդի պատմության մեջ տեղափոխելիք եւ տարալուծելիք բաներ չեն։ Ուր է առարգայացանքը, ուր են առարգաների չափորոշիչները, որովհետեւ մենք իմանանք, թե ինչը որտեղ է լինում, որտեղ է եւ նախ եւ առաջ, որտեղ է այդ քննարկումը, որ դա կատարվել է։ Հիմա իրենք քննարկել են մեզ հետ, համոզել են, ապացուցել են, որ հայ եկեղեցու պատմության առարգան ամեն ինչով հանդերձ մնալու է մեր ուսուցման ծրագրի մեջ եւ մենք ասել ենք ոչ, այդպեսի քննարկում չի եղել, իրենք չեն ապացուցել մեզ ոչ մի բան, իրենք մեզ ոչ մի բանում չեն համոզել, այլ ընդամենը հերոստատեսությամբ հայնում են, որ մենք ստի եւ կեղծիկի մեջ ենք։ Եվ ստի եւ կեղծիկի մեջ այդ մեղադրանքներ հատուկ նպատակ ունի մեզ կապելու այն մյուս քաղաքական ուժերի հետ, որոնք այսօրվա իշխանությունների դեմ են, բայց մենք ոչ մեկ առնչություն չենք ունեցել նախկինում այդ ուժերի հետ, գոնե ես ոչ մեկ առնչություն չեմ ունեցել նախկին ուժերի հետ, ոչ մեկ առնչություն չունեմ այսօրվա ուժերի հետ։ Ես իմ ամբողջ կյանքով եւ իմ ամբողջ կենսագրությամբ դեռ կոմունիստական ժամանակաշրջանից սկսած եղել եմ ապա քաղաքական եւ եղել եմ բոլոր կուսակցությունների դեմ, այսօր էլ բոլոր կուսակցությունների դեմ եմ։ Ես կողմ եմ մեկ կուսակցության, դա հայ ժողովուրդն է։ Այսօրվա իշխանությունները միեցի քաղաքականություն է վարում, անմիջապես իրենց պիտակավորում են, տեղավորում են ինչ-որ մի տեղ, այ դուք նախկինների հետ եք, չգիտեմ, սա եք, նա եք, ընդդիմություն եք եւ այլն եւ այլն, մտավախություն չունեք, թե դա ձեզ բացարձակ չի հետաքրքրում։ Դե արդեն մտավախությունս արտահայտեցի։ Այսինքն դա ինձ մտավախություն չի, որովհետեւ եթե ես կապված չեմ ուրիշ ուժերի հետ, ինչ պիտի մտածեմ, թե ուրիշը կկարծի այսպես թե այնպես։ Մտավախություն կունենայի այդ դեպքում, ես որ կապված լինեի եւ փորձեի թաքցնել այդ կապվածությունը։ Ես իմ, ինչպես արդեն ասացի, իմ հոգեվորական գործունեությունը, հոգեվոր մարդու գործունեությունը սկսել եմ դեռ կոմունիստների օրոք, հա, եղել եմ կոմունիստներին ընդդիմադիր, եղել եմ ՀՀՇ-ին ընդդիմադիր, եղել եմ քոչարյանական ժամանակ, քոչարյանական վարչակարգին ընդդիմադիր, բոլորը գիտեմ։ Հանրապետականներին ընդդիմադիր, այսօր էլ եթե տեղը գա, այսօրվա իշխանություններին են ընդդիմադիր։ Դուք անհրաժեշտություն տեսնում եք ընդհանրապես նման դիրքորոշումներ, բան որ արտահայտում են, դրա արձագանքելու անհրաժեշտություն տեսնում եք, որտեղ իրենք այդ ճանապարհով փորձում են, կարելի այսպես ասել, բոլոր քննադատությունները լրացնել, այլակարծությունը լրացնել։ Ուրեմն ես այդ անդրադարձ արդեն իսկ ունեցել եմ բազմիցս, քանիցս։ Ես ասել եմ, որ դադարեցրեք այս սևերի եւ սպիտակների բաժանումը եւ դադարեցրեք ցանկացած քննադատության հետևում տեսնել հակահեղափոխականություն եւ ընդհանրապես հրաժարվեք հակահեղափոխականություն տերմինից եւ հակահեղափոխական պիտակից, որովհետեւ դրանից տերորի հոտ է գալիս։ 1937 թվականի ողջ տերորը, երբ որ ողջ ինտելիգենցիան ոչնչացվեց, ոչ միայն Հայաստանի, այլ նաև մյուս քրիստոնյա հանրապետությունների ինտելիգենցիան ոչնչացվեց այդ պիտակով։ Հայտարարելով Չարենցին տարան, հայտարարելով ժողովրդի թշնամի։ Չարենցին։ Հակահեղափոխական էր Չարենցը, հակահեղափոխական էր Բաքուցը, հակահեղափոխական էր Աճարյանը, որ իշ տառապակներ կրեց բանդում, հակահեղափոխական էր Քոչարը, որը նույնպես բանդումիչ նեղությունների եւ հակահեղափոխական էր ոչ հոգեվորականությունը, որոնց մեծ մասին գնդակը հարեցին, մնացած մասն էլ աքսորեցին Հյուսիս եւ Սիբիր։
Ես մասամբ այս հարցը հնչեցրեցի, որ ինչ է կարծում, այստեղ պատահականություն կա, թե այսպիսի քայլերը համահունչ են այսօրվա իշխանության, չգիտեմ, արժեհամակարգին, որդեգրած քաղաքականությանը, եթե մի քիչ հետ նայենք, կտեսնենք շատ քայլեր կամ մի շարք քայլեր հենց շատ կոնկրետ ուղղված եկեղեցու դեմ կամ եկեղեցու սպասավորների դեմ։ Ինչ է պատահականություն այստեղ տեսնում եք թե ոչ, թե սա իսկապես որդեգրած քաղաքականություն է եւ այսպես փորձ է արվում հատիկ առ հատիկ ինչ որ բան, հա, ինչ որ կերպ եկեղեցուն ուղարկել ինչ որ մի անկյուն։ Երբ որ մի նախարար բացի հայտարարում է, որ ինքը, ասենք, կոշկավոր կատվին ավելի է հավատում, քան թե Աստվածաշունչ գրքին, չէ՞, կամ մեկ այլ հայտնի նախարար այդպես գեղեցիկ արտահայտություններ է ունենում հոգևորականության հասցեին, ազգային ժողովից փոխխոսնակի մագարտակով ինչպիսի արտահայտություններ են լինում։ Այստեղ ես տեսնում եմ, որ նախ մարդիկ բավարար գիտելիքի չեն տիրապետում հայ եկեղեցու մասին, որ նշանակում է, թե բավարար գիտելիքի չեն տիրապետում նաև համաշխարհային զարգացումների եւ ուրեմն գլոբալ պատմությանը ծանոթ չեն, այսինքն այն իմաստով, որ եկեղեցուն հաղթել դեռ ոչ մեկին չի հաջողվել։ Ոչ մի իշխանության չի հաջողվել եկեղեցուն հաղթել, այդ ներառյալ բարբարոս իշխանությունների։ Այնօր մնաց, որ դեմոկրատական արժեքներ դավանող իշխանությունը փորձի դեմոկրատական միջոցներով եկեղեցուն հաղթել։ Սա բացարձակապես անհնարին է։ Ես ուղղակի ուզում եմ հավատալ, որ պարզապես մեր երիտասարդները շատ լիբերալ հայացքներ ունեն, լայն լիբերալ հայացքներ ունեն եւ կարծես թե իրենց այդ լիբերալ հայացքներում չի տեղավորվում հայ եկեղեցին, որովհետեւ իրենք հայ եկեղեցին երևի հասկանում են միջնադարյան, ինչպես կոմունիստներն էին ժամանակին ասում առանց հասկանալու սխոլաստիկ ինչ-որ ժառանգության կրող, որը իրենց կարող է խանգարել իրենց առաջընթացում։ Նույն ձևով իրենց առաջընթացում կարող է խանգարել հայ եկեղեցու պատմության դասավանդումը։ Իրենց առաջընթացին լիբերալ արժեքներում կարող է խանգարել հայ եկեղեցու ներկայությունը հայոց բանակում, հայոց եկեղեցու ներկայությունը հայոց դպրոցում, հայոց եկեղեցու խոսքի ուրեմն ունկնդրությունը պետական հաստատություններում։ Իրենք երևի թե այդ գեր լիբերալ սեմինարներին մասնակցելով, տարբեր սեմինարների, տարբեր արևմտյան կառույցների կողմից կազմակերպված սեմինարներին մասնակցելով, իրենք գեր արժեք համարում են բացարձակ անկրոնությունը կամ բացարձակ հակակղերականությունը եւ այդ արժեքներին դավանելով մտածում են, թե դրանով պետք է հայ ժողովրդին հասցնեն խաղաղության նավահանգիստ։ Բայց հայ ժողովուրդը իր ընտրությունը կատարել է եւ այլ իր ընտրության հավատարիմ է մնացել նույնիսկ 70-ամյա կոմունիստական ռեժիմի օրոք, պատմություն, իբրև հուշ, իբրև խաչքար, հասկանում եք, հնարավոր չի լինելու օտարել։ Եվ երկրորդ կարևոր բանը, որ ասեմ, բացարձակապես սխալվում են իրենք այդ տեսակետում, եթե ունեն այդ տեսակետը, որ հայ եկեղեցին կարող է խանգարել որևիցե մի իշխանության այս պետությունը հզորացնելու, այս պետությունը զարգացնելու, այս ժողովրդի նյութական եւ հոգեվոր բարեկեցությունը ապահովելու մեջ։ Եթե եկեղեցու հավատել, ես եկեղեցու գերագույն նպատակ այս ժողովրդի բարեկեցությունն է, ոչ թե եկեղեցականի բարեկեցությունը։ Հիմա նախարարը ինչ-որ բաներ է ասում, մեծ սեփականություն, այդ ո՞ր մեծ սեփականությունը տեսակ։ Մեր հոգեվորականության 95%-ը չկավորության մեջ է։ Իսկ այլ հոգևորականը, որ 50-60 տարվա ծառայություն ունի, հասկանում ես, գոնե մինիմալ բարեկեցիկ պայմաններ չունենա, ուրեմն կարող եք մեկ առ մեկ եկեղեցական ուսումնասիրել եւ տեսնեք եւ կամաչեն ուսումնասիրողները։ Տեսնելով, որ հոգևորականների 95%-ը ապրում է միջինից ցածր պայմաններում։ Գրեթե չկավոր հոգևորականներ ունենք։ Մեր գյուղական քահանաները չկավորության եզրին են։ Հարց եմ ուզում տալ պարոն հայտնի նախարարին։ Հիմա երեխան մանկապարտեզից մինչև ինստիտուտ երբ որ ավարտում է, այդ մանկապարտեզից մինչև ինստիտուտ ավարտելը, ինքը քանի հոգևորական է տեսնում, մեծ սեփականություն ունեցող, Բենթլի ունեցող եւ կուսակցության ուխտը խախտած, քանի եկեղեցականի է տեսնում,
որից կայտագղվում է եւ մարդը հիասթափվում է, հուսախաբվում է եւ իր բարոյական կերպարը աղավաղվում է։ Այդ մարդը եթե հուսախաբվում է եւ իր բարոյական կերպարը աղավաղվում է, շփվում է դաստիարակների հետ, մանկապարտեզում ուսուցիչների եւ տնօրենների հետ, դպրոցներում եւ ինստիտուտի ռեկտորատի հետ, ինստիտուտներում։ Նրանք եթե փճացնում են երեխային, նրանք էլ փճացնում են, որ սերունդը փճացավ այն պատճառով, որ X կուսակրոնը իր կուսակրոնության ուխտի մեջ ինչ-որ սայթագումներ է ունեցել։ Երկար կուսակրոնի հետ ինչքան գայթակղություն պիտի ունենան, որ կարողանան ամբողջ ազգին գայթակղել։ Բայց դուք հազարավոր դասադուներ ունեք, ուսուցիչներ ունեք, որոնք իրոք 1000-ից գոնե 10%-ը իրոք գայթակղություն են։ Սրբազան, դուք երբ որ նախարարը այսպիսի հայտարարություններ է անում, դուք չգիտեմ, ցավ եք ապրում, ափսոսանք, հիասթափություն, թե ողբերգություն, որ կարող է երեխաների, երիտասարդների կրթությամբ, սպորտի, մշակույթի հարցերով զբաղվող անձը թույլ տա եթերում այսպիսի հայտարարություններ եկեղեցականների հասցեով։ Ինձ համար ցավ է որ նա ասում է, որովհետև հակասում է ինքը իրեն։ Ինքը ասում է, եկեղեցու ձախողումները մերն են, ասում է, չէ՞։ Ասել չէ, եկեղեցու ձախողումներն են մերը, եկեղեցու ձեռքբերումները մերն են, եկեղեցու ձախողում։ Եթե եկեղեցու ձախողումներն են քոնը, ինչ ես դու եկեղեցականների մեղքերը այդպես երեսով տալիս եկեղեցականների։ Դա նշանակում է քոնն են նաև հավասարապես։ Ինքդ քեզ մի հագասիր։ Եվ ուրեմն մենք այսքան ժամանակ որևիցե մի նախարարի բարոյական կերպարի քննություն անցկացրել ենք, բայց ինչ է բոլոր նախարարները բարոյականության կակատներ են։ Դրա անհրաժեշտությունը տեսնում եք թե ոչ Սրբազան։ Նույնիսկ ասացի նոր մարդը նախարար ասում է, որ ինքը կոշկավոր կադրին ավելի է հավատում, քան Աստծուն։ Մենք նրա բարոյական կերպարի մասին այսքան ժամանակ քննարկում արել ենք կամ ներկայացրել ենք։ Սրբազան, իսկ գուցե արժի, որ մարդը այդպիսի նախարար լինելով այդպիսի հայտարարություններ է իրեն թույլ տալիս։ Գուցե արժի, այո, գուցե արժի։ Ուրեմն մեկ անգամ վարչապետը մեծ հետ հանդիպման ժամանակ ասաց, որ երբ հայ եկեղեցին հզորացել, հայ պետականությունը թուլացել է։ Սա բացարձակապես ոչ մի պատմական հիմք չունի այս հաստատումը։ Բայց եթե իրոք մարդիկ համոզված են դրանում, իրենք պետք է չուզենան հայ եկեղեցու հզորությունը։ Բայց հայ եկեղեցու հզորությունը երբեք հայ պետականության թուլացման չի տարել եւ չի կարող տանել։ Եթե այս է իրենց մոտեցումը, որ հայ եկեղեցին հզորանալով հայ պետականությունը պիտի թուլանա, ուրեմն շատ լավ են անում։ Ուրեմն մենք հայ պետականության թուլացման կողմնակիցներ չենք։ Եվ ուրեմն ես միտումը ոչ թե տեսնում եմ հայ եկեղեցու նկատմամբ հադուկ, այլ իրենց պատկերացումների մեջ որոշ սխալ ըմբռնումներ կան։ Դուք տեսնում եք նախկինում էլ հիմա էլ պետ դեպի զեկույցներում պարբերաբար հայ առաքելական եկեղեցու պատմության դասավանդման հետ կապված խոսել են դրա մասին։ Գուցե հենց այս ծրագիրն է, իրենք անդրադառնում էին, որ պետք չի, անհրաժեշտություն կա։ Այո, եթե այդ ծրագիրն է, ուրեմն վարչապետը իր վերջին ազգային արժեքների թվակման մեջ կարծեմ թե ասաց, որ ուրիշ պետություններին ծառայելը լավ բան չի։ Ուրեմն նրանք ովքեր որ ասում են, որ ուրիշ պետություններին ծառայելը լավ բան չի, այ երբ որ ասում են դա պետք է շուռ գան դեպի հայ եկեղեցի եւ սովորեն հայ եկեղեցուց, որովհետեւ հայ եկեղեցին գոնե եթե ոչ ավելի շուտ, ներսես մեծից եթե չհաշվենք, Պապ Թագավորից, եթե իրենց կողմից ասելով Պապ Թագավորից չհաշվենք, գոնե 451 թվականից բացարձակ ինքնակվար, բացարձակ անկախ եկեղեցի է եւ չի տրվել ոչ մի գեր հզոր պետության սադրակներին։ Բյուզանդական կայսրության չի ենթարկվել, կաթոլիկ հզոր կայսրություններին չի ենթարկվել, ռուսական ցարական կայսրության չի ենթարկվել, Օսմանյան եւ պարսկական կայսրություններին բնականաբար չէր կարող ենթարկվել, բարեբախտաբար տարբեր դավանություններ, տարբեր կրոնների պատճառով ռուսական եւ սովետական կայսրությունների չի է սովորեք հայ եկեղեցուց ինչպես կարելի է լինել փոքր, բայց բացարձակ անկախ։ Այսինքն այնպես չի որ ինչպես դարձյալ որոշ նախարարներ ասում են մենք ինչ երկիր ենք որ փոքր երկիր ենք, հա, մենք ուզենք չուզենք այս կամ այն կամուն պետք է ենթարկվենք։ Այս սովորեք հայ եկեղեցուց այս կամ այն կամուն ինչպես չի ենթարկվեց
հայ եկեղեցին մութ խավար միջնադարյան այդ դարերում ինչպես չի ընտարվեց, ինչպես պայեց իր անկախությունը, երբ որ կաթոլիկները մի կողմից էին պարտադրում, բյուզանդացիները մյուս կողմից էին պարտադրում, որովհետեւ իրենց դավանությունը անդրեն եւ իրենց դավանության տակ մտնեն։ Ինչպես եղավ, այդ ինչ հրաշք էր, որ հայ եկեղեցին եւ կարողացավ ինքը իրեն պահել, եւ ժողովրդին պահել, եւ իր անկախությունը պահել։ Իրենց գերագույն արժեքների մեջ կա, օդա ուժերին չծառայելը, ումից կարող եք օրինակ վերցնել, եթե ոչ հայ եկեղեցուց, ով երբեք օդար ուժի չի ծառայել։ Նույնիսկ երբ որ Իսրայել բերել է, Իսրայել եկել է օդար ուժին ծառայել, բայց չի ծառայել։ Ինչպես այս օրերին ասում է, չէ՞, օրինակ ռուսական կայսրությունը, երբ որ մտավ Արևելյան Հայաստանը, ռուսների կողմից առաջին առաջարկներից մեկը այդ էր. ընդունեք օրթոդոքսություն, ընդունեք պրավոսլավություն եւ վերջացրեք այս հարցը։ Բայց հայ եկեղեցին ինչպես եք վերաբերվում նրան, որ վարչապետը ազգային անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, եթե տեսեք հայեցակարգը ներկայացնելուց, հայ առաքելական եկեղեցու կողքին դրեց նաև այլ եկեղեցիներ։ Ինչ է կարծում, սա դեպի ու տանող իր գիտենալիքն է, կամ իր համոզումն է, կամ իր մտածումն է, կամ իրեն սխալ են խորհուրդ տվել։ Հայ առաքելական եկեղեցին համարժեք չի հայ կաթոլիկե եւ հայ ավետարանական հարաբերությունների հետ։ Հասկանում եք, ոնց որ մի հսկայի կողքը դրել ես, չգիտեմ, շատ ավելի փոքր եւ ասես սրանք հավասար արժեքներ են։ Ուրեմն 1700 տարվա հաստատությունը, եթե չասենք 2000, որտեղ հայ առաքելական եկեղեցին 2000 տարվա հաստատություն է, 1700 տարի pedagogan կարգավիճակ ունենալն է։ Ուրեմն 2000 տարվա այս հաստատությունը, հասկանում ես, չես կարող ժամանակավոր հարանվանությունների հետ համեմատել։ Սրանք նույն նժարի վրա չեն։ Այո, կարող ես ազգային արժեք նկատել նաև հայ կաթոլիկե եկեղեցին եւ հայ ավետարանական եկեղեցին։ Խնդիր չունեմ, ուզում ես նկատել, նկատիր։ Ինձ համար ոչ։ Ես այդ մասին բազում անգամ արտահայտվել եմ, դարձյալ չեմ ուզում այս միջեկեղեցական վեճի մեջ մտնել, որովհետեւ արդեն հյուսիսից ու հարավից ինձ խարանել են իբրև միջեկեղեցական հարաբերություններ փչացնողի։ Այնպես չեմ ուզում ես հարցի մեջ մտնել, բայց ես իմ սկզբունքայնությունը պահում եմ։ Ինձ համար հայ կաթոլիկե եւ հայ ավետարանական եկեղեցիները ազգային արժեք չեն։ Գուցե իրենց համար արժեք են, բայց ինձ համար ազգային արժեք չեն։ Բայց եթե նույնիսկ ոմանց համար ազգային արժեք են, հավասար չեն հայ առաքելական եկեղեցու։ Հայ առաքելական եկեղեցու վաստակը 98% է, եթե պիտի համեմատես այն մյուսների վաստակի հետ։ Այն մյուս երկու կաթոլիկե եւ ավետարանական եկեղեցիների վաստակը այս ժողովրդի մեջ կարող է կազմել 2%-ից ոչ ավել։ Մնացած 98%-ը հայ առաքելական եկեղեցու վաստակն է։ Ինչպես կարող է 98%-անոց վաստակ ունեցողը գալ կանգնել 1% եւ 1% վաստակ ունեցողների կողքին իբրև հավասար ընդհավասարի։ Եթե այդպես ամբողջական կերպով փարված ես կոսմոպոլիտ արժեքներին, բնականաբար խոչընդոտ կարող ես տեսնել հայ եկեղեցում, բայց սխալ է տեսնել հայ եկեղեցում խոչընդոտ։ Այո, կոսմոպոլիտ արժեքներին հայ եկեղեցին խոչընդոտ է։ Համոզված եմ, որ հայ եկեղեցին մեծագույն օգուտն է տվել հայ ժողովրդին, շարունակում է տալ եւ պիտի տա, հակառակ շատ հոգեվորականների, ստգարությունների, թերությունների, սխալների, սայթակումների, մարդկային անկարողություններին եւ այլն եւ այլն եւ այլն, բայց հայ եկեղեցին իբրև ինստիտուտ հայ ժողովրդին մեծագույն օգուտը, մեծագույն հաստակը տված հաստատությունն է եւ ես այդ հաստատության մեջ մտել եմ ծառայելու ոչ թե որովհետեւ եղել եմ ֆանատիկ հավատացյալ, այլ որովհետեւ ասել եմ սա այն կառույցն է, որ ամենից լավ եւ ամենից ճիշտ եւ ամենից շատ ծառայել է իմ ժողովրդին։ Այն որոշ արժեքներ կան, որոնց պրոպագանդմանը եկեղեցին դեմ է, չէ՞։ Որտեղ ասում է, որ դրանք հակառակ են մեր ազգային ինքնությանը եւ մեր ազգային նկարագրին եւ քրիստոնեական բարոյականությանը, հակառակ են։ Եվ հետեւաբար եթե հակառակ են, հայ եկեղեցին չի կարող չդիմանալ։ Սրբազան, ես հետևում եի այս օրերին քննարկումներին։ Հիմնականում այսպիսի երկու մոտեցում կա, մի մաս եկեղեցու հետ կապված, եկեղեցու սպասավորների հետ կապված։ Մի մասն ասում է, ինչու նախկինում եղել են բազմաթիվ խնդիրներ, հարցեր, դուք իշխանությանը կից էիք, մոտ էիք եւ չէիք գնահատականներ չէիք հնչեցնում, հարմարվում էիք, այսպես ասած կողքի հանգիստ ապրում էիք։
մի մասը այս կարծիքն է ասում, մյուս մասն էլ ասում է, այո, մենք պատրաստ ենք պաշտպանել հայ առաքելական եկեղեցուն, որտեղ իր հետևորդներն ենք, բայց պետք է հայ առաքելական եկեղեցու սպասավորներն էլ իրենք ամուր լինեն եւ համարժեք պատասխան տան եւ աղմուկ բարձրացնեն, որովհետեւ սա շատ կոնկրետ, հետեւողական, մենք տեսնում ենք քայլեր հայ առաքելական եկեղեցու դեմ։ Ինչ կասեք այս երկու կարծիքներին ու մոտեցումների հետ կապված։ Ուրեմն սուբյեկտիվորեն, եթե ասեմ, դուք հիմա խոսում եք այն հոգևորականի հետ, ով բոլոր իշխանությունների օրոք խոսել է օրվա իշխանությունների դեմ եւ երբեք չի լռել։ Ես դեռ 88 թվականին կոմունիստների դեմ խոսել եմ, դրանից առաջ եմ խոսել կոմունիստական իշխանությունների դեմ, երբ որ նույնիսկ պատշաճ չէր, որ կոմունիստական իշխանությունների դեմ խոսվեր։ Այնպես որ ասել, որ եկեղեցին լուր է մնացել կամ եկեղեցականությունը լուր է մնացել, գոնե իմ պարագային, այստեղ համեստության գոնե մի քիչ բանը խախտենք, գոնե իմ պարագային բնավ ճշմարտությանը չի համապատասխանում։ Բնավ ճշմարտությանը չի համապատասխանում։ Ուրեմն երբ որ եկեղեցին միշտ անցած իշխանությունների տարիներին, երբ որ փորձել է քննադատել կամ քննադատությունից առաջ խոսել է պատկան մարմինների հետ ասելով, ես ինչ եք անում։ Օրինակ սահմանադրական հանրաքվեն, հիշում եք, չէ՞ ժամանակին 5% մարդ չմասնակցեց, բայց 95%-ով անցավ։ Ուրեմն ես ինքս երբ որ պատասխանատու հետ խոսեցի մարզային մասին, ինչպես եք անում այսպեսի բան, ապա 5% մարդ անգամ չմասնակցեց, ինչպես եք ասում 95%-ով անցավ։ Ինչ եղավ պատասխանը։ Սրբազան, դուք չեք հասկանում։ Պետական շահն էր այսպես պահանջում։ Ուրեմն բոլոր իշխանությունների օրոք երբ որ մենք փորձել ենք մեր ձայնը բարձրացնել, բայց ձայնը բարձրացնելուց առաջ բացատրություն ենք խնդրել, կամ չենք ասել ենք բացատրեք էլի։ Ես վստահ եմ, ես իմ մագարտակով վստահ եմ, որ վեհապարը իր մագարտակով բացատրություն պահանջել է, չպահանջել բառն եմ օգտագործում, խնդրեն անգամ չեմ ասում, պահանջել բառն եմ գիտակցաբար եմ օգտագործում։ Երբ որ բացատրություն եք պահանջել, թե ես ինչ եք անում, 98 թվականի կեղծված ընտրություններին 2003-ի, 2008-ի, 2010-ի, 2008-ին ամանավանդ, մանավանդ մարտի 1-ի դեպքերից հետո կամ դրանից առաջ, երբ որ ասել ենք, ես ինչ եք անում, միշտ ասել են, պետական շահը այսպես էր պահանջում։ Սրբազան, դուք չգիտեք, դուք չեք հասկանում, դուք շատ բաների տեղյակ չեք, ազգային անվտանգությունը ձեզ չի զեկուցում, ներքին գործերը ձեզ չեն զեկուցում, դուք շատ բաներից տեղյակ չեք, հետևաբար դուք չգիտեք, որ պետական շահը այս էր պահանջում։ Կանք հարցից երկրորդ հատվածին։ Շատ հանրապետականներ նեղացել են, բայց նաև պետք է շնորհակալություն հայտնեմ ասելը, որ շատ հանրապետականներ էլ ասել են սրբազան է, եպիսկոպոս է, թեմի առաջնորդ է, եթե մի բան ասել է, ուրեմն ասել։ Եթե այդպես ճշմարտությունը ձեզ դեպքերին ասել եք, այսօրվա իշխանությանը մի նախադասությամբ ինչպես կբնութագրեք։ Դե ասել եմ, ես այսօրվա իշխանությունը երիտասարդ խանդավառ իշխանություն է եւ ուզում է լավ բան անել, բայց այդ լավ բան անելը պիտի անի եկեղեցու հետ միասնաբար եւ եկեղեցու հետ հաշվի նստելով։ Այն բարեփոխումները, որ ուզում է անել, պիտի անի եկեղեցու հետ խորհրդակցելով։ Այսինքն դեռ հույս ունեք, որ ձեզ հանգիստ կթողնեն։ Ես հանգիստ թողնեն, հացակումներ չեն լինի, այդպիսի հայտարարություններ չեն լինի, Չեն ասում, այս անարգան դուրս պիտի գնա, նման տիպի բաներ չեն լինի։ Ոչ թե հույսի հարց չի։ Մենք, եթե ասում եմ, եթե այդ հալածակները պետությանը պետք է հզորացնեն, թող մեզ հալածեն։ Բայց դա պետությանը չի հզորացնելու, երկրորդ եկեղեցուն առավել հզորացնելու է, որովհետև դա պատմությամբ ապացուցված է, որ երբ որ եկեղեցին հալածվում է, ավելի հզորանում է։ Դա աքսիոմա է։ Եկեղեցուն ավելի վնասում են, այսպես ասած, խաղաղ տարիները, առանց հալածանքի տարիները, քան թե հալածանքով տարիները։ Կանք հարցից երկրորդ հատվածին, որ այ պիտի իրենք եկեղեցականները իրենց պաշտպանեն։ Ճիշտ է, մեր հետևորդների պարտքն է, բայց նաև առաջին հերթին իրենց խնդիրն է։ Տեսեք, հիմա ես ասեմ ձեզ, եկեղեցականները իրենց պաշտպանելու համար հայ եկեղեցու պատմության առարգան դպրոցում թողնելու խնդիր չունեն։ Դպրոցում հայ եկեղեցու պատմություն առարգան մնալով եկեղեցականը ինչ է պաշտպանում։ Իր ինչն է պաշտպանում։
ինքը դեռ դասաժամ չի տալիս, փող չի աշխատում, ոչ նյութական ակնկալիք ունի, ոչ ուրիշ ակնկալիք ունի։ Այսինքն եթե եկեղեցականը պաշտպանում է հայ եկեղեցու պատմության մնալու իրավունքը դպրոցում, ինքը իրեն չէ որ պաշտպանում է, ինքը ժողովրդին է պաշտպանում, ինքը սերնդին է պաշտպանում, ինքը սերնդի դաստիարակությանն է պաշտպանում, որպեսզի սերունդը ուրիշ անգամներ ասել էի ես ժամանակին նախկին ռեժիմների օրում, որպեսզի սովետական տարիների նման յենիչերի չմեծանա։ Երկու օր առաջ մի վանք էի գնացել Տիրագի օր ուխտագնացության, հեռավոր մի վանք 2020 թվականի խզբզոցներ կային պատերի վրա։ Սա նշանակում է, որ կամ այդ մարդիկ իրոք հայ եկեղեցու պատմություն չեն անցել, այսինքն առարգան եղել է եւ չի եղելի հաշիվ է, այսինքն ուսուցիչը երևի պարզապես ներկա բացակայի արի ոչ բան չի սովորացրել, կամ ընդհանրապես ուսուցիչը հակառակ բաներ է սովորացրել եւ այդ առարգան այդ կոնկրետ այդ դպրոցում ձախողված է եղել։ Բայց հայ եկեղեցու պատմության նորմալ ամբողջ ուսուցումը ունեցած երիտասարդը ինչպես կարող է 7-րդ դարի 10-րդ դարի եկեղեցու պատին 2020 թվական շեշտելով իր անունը գրել։ Քննադատելով նաև ինչու ոչ կաթողիկոսին ասում են, երբ որ հայ առաքելական եկեղեցու դեմ կաթողիկոսի դեմ կազմակերպված այսպիսի ոտնձգություններ են տեղի ունենում, էլ հարցակումներ, էլ վիրավորանքներ, էլ գրավել, դիվանատունը գրավեցին եւ այլն այսպիսի մի բան պաշտպանությունից են զրկում կաթողիկոսին եւ ոչ մի խոսք ու բան չկա իշխանության ղեկավարների առաջնորդների կողմից դատապարտող ոչինչ չկա, դրանից հետո կաթողիկոսը վարչապետի տիկնոջ ֆոնդին գումար է փոխանցում, մինչդեռ ինքը հայ առաքելական եկեղեցին ինքն է մշտապես զբաղվել բարեգործությամբ։ Գուցե դրա փոխարեն մի փոքր այլ դիրքորոշում, այլ կեցված պիտի ընդուներ, հենց կաթողիկոսը, հայ առաքելական եկեղեցու մյուս սպասավորները։ Գիտեք, մենք անձնական վիրավորվածությամբ չենք առաջնորդվում մեր պետության հետ շփվելիս։ Մեր պետությունն է։ Եթե ես ազնական վիրավորվածությունը մեկ այլ բան է սրբազան։ Այո, ճիշտ է, բայց այդ իշխանությունը այս ժողովրդին է ծառայում։ Այս կամ այն կերպ իր հասկացած ձևով այս ժողովրդին է ծառայում, որ մեր ժողովուրդն է։ Ուրեմն մեր անձնական վիրավորվածությունը, եթե դա պարզապես անձին է ուղղված, չէ, եթե ասենք իշխանությունը հալածում է ինձ, ոչ թե եկեղեցու, կամ իմ թերությունները բացահայտում է ոչ թե եկեղեցու թերությունները, ես այդ անձնական վիրավորվածությունը չեմ կարող օգտագործել իշխանության դեմ շատ կոնկրետ հարցակվում է, դա անձնական վիրավորանք չէ, դա հայ առաքելական եկեղեցու հետևորդներին ուղղված վիրավորանք է կարծեմ։ Ապրեք, ես դա այդպես էլ ընդունել եմ եւ դրա համար էլ վեհապարին պաշտպանել եմ։ Դրա համար էլ ասել եմ, որ վեհապարը սովորական անձ չէ, որի վրա կարող եք հարձակվել եւ ասել մենք դե կաթողիկոսական ինստիտուտի դեմ չենք, մենք անձի դեմ ենք։ Այդպիսի բան գոյություն չունի։ Կաթողիկոսի անձը անբաժանելի է կաթողիկոսական հանգամանքից։ Անբաժանելի է։ Եվ հետևաբար դրա համար էլ մենք կանգնել ենք վեհապարի կողքին եւ պաշտպանել ենք վեհապարին եւ ասել ենք, որ մենք վեհապարի անձեռնմխելիության երաշխավորը ենք եւ կարող ենք ավելին էլ լինել, եթե երկիրը ի վիճակի չէ ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգությունը ապահովելու։ Եվ ես այդտեղ ուրիշ բան եմ ասել ժամանակին, ասել եմ, որ եթե հանկարծ Աստված մի արածի, ամենայն հայոց կաթողիկոսի մի բան պատահի, այս իշխանությունը կարող է ձեռքերը լվալ ասել, թե ես ինչ անեմ, ես մեղավոր չեմ, եւ վրա է մնալու մեղքը։ Անկախ այն բանից ինքը անվտանգությունը կապահովի չի ապահովի։ Եթե մի բան պատահի, իր վրա է մնալու։ Ոչ միայն Սփյուռքը եւ Հայաստանի ժողովուրդը, այլ ամբողջ աշխարհը, պետությունները, իշխանությունները պիտի մեղադրեն Հայաստանի Հանրապետության ասելով, որ մի հոգու անվտանգություն չկարողացակ ապահովել։ Եվ վերջին հարցը եկեղեցականներին ստախոսության մեջ մեղադրող, որ կուսակրոնները կուսակրոն չեն, որ եկեղեցականները մեծ հարստություն ունեն եւ բարյական չէ նրանց մասին, բարյականության մասին տեղին չէ խոսել։ Եթե կոնկրետ բաներ ունի, խոսի կոնկրետ հոգեվորականների մասին։ Իսկ կոնկրետ հոգեվորականի մեղքը չբարտի ամբողջ եկեղեցուն։ Ես ինքս էլ սուրբ չեմ, կարող է իմ ունեցած սեփականությունն էլ շատերի աչքին մեծ երևալ։ Ես մեծ սեփականություն չունեմ ազնվությամբ, բայց կարող է ուրիշի աչքին մեծ սեփականություն երևալ։ Բայց
40 տարվա հոգևորականը կարող էր ունենալ ինչ-որ մի բան, որը ինչ-որ մեկի համար մեծ համարվել, բայց ես դա էլ չունեմ։ Պետլի չունեմ, չեմ ունեցել ունենալու ցանկություն չունեմ, մինչև Պետլի հայտի պատմությունը նույնիսկ Պետլին չէի էլ տարբերում ուրիշ մեքենաներից, տեղյակել չէի ուրիշ մեկ։ Կուսակրոնության խախտումների եւ սայտագումների մասին կարող են խոսել նրանք, տղամարդկանցներ, կարող են խոսել նրանք, ովքեր փորձել են մեկ ամիս կուսակրոն մնալ եւ հաջողվել են։ Ուրեմն կուսակրոնությունը հասկանում է սուրճ խմել չի։ Ուզեցի խմել, հիմա չեմ ուզում խմել։ Եվ ինչը դրա եղած է։ Ոչ էլ սիգարետից հրաժարվել է։ Սա լուրջ բան է, այսինքն բնական քոհակումներից հրաժարվել իշա ինչի։ Իշա ժողովրդին ծառայելու։ Որպեսզի դու չունենաս անձնական կյանք։ Դες այդ մարդը կուսակրոնության բանը իմաստը չի հասկացել։ Կուսակրոնության նպատակը պարզապես կնոջից հեռու մնալ չի, որովհետև կինը վատ բան է։ Այդպիսի բան չի կուսակրոնությունը անձնական կյանք չունենալն է։ Եվ ինչով անձնական կյանք չունի։ Որպեսզի ծառայի ժողովրդին։ Այո։ Եվ վերջին հարցը դուք շարունակելու եք պայքարել, հետամուտ եք լինելու, որ անպայման վերականգնվի սա։ Հայ եկեղեցու պատմության հենց փոխնախարարի հետ որ խոսել եմ Տիգրան Անդրեասյանի հետ, որը ինքը ներկայացրեց իբրև քննարկում, ես ներկայացնում եմ իբրև զրույց։ Եվ այո, ինքը այնտեղ հաստատեց, որ իրենք որոշել են առարգան անել, իբրև առանձին առարգա կրթական ծրագրից։ Ես այնտեղ էլ ասել եմ, որ ասել եմ մենք իբրև եկեղեցի կընդդիմանանք մինչև վերջին հնարավորությունը։ Մինչև վերջին հնարավորությունը, բայց բնականաբար որ ապստամբության կոչ չենք անելու կամ հեղափոխության կոչ չենք անելու, դա մեր վարկագիծը չի, եթե ժողովուրդը կհանդուրժի, եթե չի հանդուրժի, բայց ամենայն դեպս մենք ինչ-որ բռնության կոչեր, հեղափոխության կոչեր, ապստամբության կոչեր չենք հնչեցնելու, բոլոր ընդունելի միջոցներով, բոլոր հնարավոր ընդունելի միջոցներով ընդդիմանալու ենք մինչև վերջին հնարավորությունը։ Բայց ինչպես ուրիշներ էլ ասել էի, սա էլ ասել եւ վերջացնեմ, այնպես չէ, որ եթե առարգան հանվեց, եկեղեցին խայդարակվեց, պախարակվեց, կործանվեց։ Եկեղեցին շարունակի իր առաքելությունը այս ժողովրդի ծոցում 15-20 տարի հետո առավելագույնը կգան նոր իշխանություններ, որոնք կասեն ինչ վատ բան են արել այս իշխանությունները, ամոթ իրենց եւ կվերականգնեն հայ եկեղեցու պատմության դասավանդումը։ Շնորհակալություն, Աստված օգնական, Սրբազան։ Աստված պահապան։